Մենք վերադարձանք տաղավար, առաջին լրատվականի ուղեղ եթերում կրկին Կիրակնորիա լրատվական վերլուծականն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Շարունակում ենք մեր քննարկումը եւ մեր թեման Հայաստանի տնտեսությունն է։ Վերջերս հրապարակվեց Հայաստանի ամենամեծ հարկատուների ցուցակը եւ առաջին տասնյակը, որը մենք տեսանք, բավականաչափ մտորումների տեղիք է տալիս, մանավանդ երբ մենք խոսում ենք մեր տնտեսության մշտական աճի մասին։ Մենք տեսնում ենք, որ նաև վարչապետն է մարզերը այցելում եւ այնտեղ եւս խոսում է տնտեսության աճի մասին։ Այս հարցերը, որ մեր մոտ առաջանում են, իհարկե նաև պատասխաններ են պահանջում, ընդ որում որակյալ պատասխաններ, ոչ թե աչքաչափով, ինչպես ասում են։ Բացի դրանից, Հայաստանի տնտեսությանն անդրադարձել է միջազգային վարկանշային կազմակերպություն, գործակալություն, Fitch-ը, եւ պահպանել է Հայաստանի վարկանիշը տնտեսության, թողնելով կանխատեսումը կայունի մակարդակի վրա, այնպես ինչպես եղել է մինչ այժմ։ Միևնույն ժամանակ անդրադարձել է այն ռիսկերին, որոնք կան, աշխարհաքաղաքական ռիսկերը, նշելով սակայն, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև մի կողմից պատերազմի վերսկսում չի կանխատեսում, կոնֆլիկտ չի կանխատեսում, բայց մյուս կողմից էլ բանակցային գործընթացը համարում է դժվար գործ, հա, եւ տեսանելի հեռանկարում որևէ առաջընթաց եւս չի տեսնում։ Մի հարց էլ, որին անդրադառնում է Fitch-ը, դա Հայաստան-Ռուսաստան տնտեսական հարաբերություններն են, որոնք շարունակում են ամուր մնալ, այդ ծավալները մեծ են, միևնույն ժամանակ նշելով, որ հարաբերությունները Հայաստանի եւ Ռուսաստանի միջև քաղաքական հարաբերությունները վատթարացել են։ Եվ ուրեմն, փորձենք ջերմաչափը դնել մեր տնտեսության թևի տակ եւ հասկանանք, ինչ վիճակում է այն։ Իսկ դրա համար ես երկու հարգարժան հյուրերի եմ հրավիրել մեր տաղավար, որոնց սիրով ուզում եմ ներկայացնել. Աղասի Թավազյան, տվյալքոմ հիմնադրամի տնօրեն, տնտեսագետ, տնտեսական փորձագետ, որ հաճախ նաև հանրությանն է ներկայացնում իր վերլուծությունները, նույնիսկ ինձ էլ էլեկտրոնային փոստով մշտապես կիսվում է, ինձ մեծ հետաքրքրությամբ այն ուսումնասիրում եմ, եւ Աննա Բրունո Դողրամազյան Նյու Յորքից ֆինանսական հարցերով խորհրդատու, նաեւ այդ միջազգային տնտեսության լավ գիտակ, բարով եք եկել, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Եվ ուրեմն, ջերմաչափը դնում ենք մեր տնտեսության թևի տակ եւ նախ հասկանանք այս ինչ է, ինչ կառուցվածք ունի եւ ինչ դինամիկա է այդ կառուցվածքը խոստանում, երբ մենք նայում ենք մեր ամենախոշոր հարկատուների ցուցակը, այնտեղ առաջի տեղում Զանգեզուրի պղնձամոլի դնային կոմբինատն է, դրա մեջ մենք տեսնում ենք Գազպրոմ, դրա մեջ տեսնում ենք այդ ընկերությունը Mobile Armenian, որը երկրորդ տեղում է եւ հեռախոսների այդ սպառման ծավալն է մի անգամներով մեծացել եւ վերել որտեղից հասցրել է այդտեղ։ Մենք տեսնում ենք այդ soft contract, հա, contract, եւ մենք տեսնում ենք նաեւ provider-ներից Viva Armenia-ին այդ ուրեմն կապի ծառայություններ մատուցող, մի խոսքով այդպես այն նույններ, ինչ որ վերջի ժամանակները բացառությամբ այդ Mobile Armenia-ի։ Նո, առաջ հավացեք 2023 թվականի առաջին ярամսյակում Mobile Store ArtsPH-ն առաջին հորիզոնականում էր, այս պայմանը դարել է երկրորդ հորիզոնականում, այսինքն 24 թվականի
առաջին կիսանյակի դրությամբ։ Հիմնականում դա ի դեպ նշեմ, որ մինչև 21 թիվը 60-րդ հորիզոնականից չէր բացատրում ծանում եւ իր հարկային հարկերը, այսպես ասած, մի մոտ մի 7 անգամ աճել են, կոնկրետիվ այս բան ինչ է նշում, սա հիմնականում պայմանավորված է վերահարկանման աճով։ Այսինքն, մենք 2022 թվականից բավականին մեծ քանակությամբ տեխնիկա եւ մեքենաներ վերահարտանեցինք այլ պետություններից դեպի Ռուսաստանի դաշնություն, եւ այնտեղ առանձնանում են երկու պետություն, երկու կազմակերպություն, առաջինը մոբայլ հարձակման է, որը հեռախոսների մեծ քանակությամբ քանակությունը վերահարտանում դեպի Ռուսաստանի դաշնությունից, երկրորդը Pretty ՍՊԱ-ն, որ նույնպես առաջի տասնյակում է գտնվում, որը նույնն է ինչ-որ վեստան է, որը կենցաղային տեխնիկայի ծախսերի վերահարտանումով։ Ստեղ իրականում մենք տեսնում ենք, որ այդպես ասած արտադրությամբ զբաղված կազմակերպություններ չկան, բացի ծխախոտային արտադրությամբ զբաղված կազմակերպություններից, որը մտահոգություն է տալիս։ Զանգեզուրի մեղձամոլիբդենային կոմբինատն է, այստեղ մտահոգությունը այն է, որ եթե համեմատեն 23 թվականի առաջին կիսամյակի հետ, ապա երկու անգամ ավելի շատ, գրեթե երկու անգամ ավելի շատ հարկեր եւ դուրքեր է տվել 24 թվականի առաջին կիսամյակում, քան 23 թվականի առաջին կիսամյակում։ Սա էլի մտահոգությունները առաջացնում եւ այսպես ասած հիշեցնում է 22 թվականի պատմությունը, երբ դուրքը դրվեց Զանգեզուրի պղնձալուելդային կոմբինատի վրա, ըստ որի 1 տոննայի արտահանման համար պղնձի ծուրախ կտորի պետք է կազմակերպությունը 160 000 դրամ պետական բյուջե մուծեր, եւ այդ ընթացքում բավականին մեծ քանակությամբ հարկեր եւ դուրքեր հավաքվեցին։ Տեսեք, 2021 թվականին ընդհանուր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարել էր մոտ 50 միլիոն դրամի հարկ, 2022-ին 1 տարի անց արդեն 3 անգամ ավել, 150 միլիոն դոլարի հարկ, ու 100 միլիոնը դա այդ դուրքն էր, որ դրել էր կոմբինատի վրա, եւ կոմբինատը 22 թվականի ընթացքում ստիպված եղավ պետության ընծայել իր բաժնետոմսերի 23.6%-ը, որից հետո նոր 23 թվականին հունվարի 1-ի դրությամբ այդ դուրքը որոշակիորեն ձևափոխվեց եւ հանվեց, սակայն դա որոշակի խնդիրներ առաջացրեց եւ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը չկարողացավ լիարժեքորեն վերականգնել։ Սա է հիշեցնում։ Իհարկե պետությունը պետք է ձգտի, որպեսզի մենք հումք չարտադրենք, արտանենք այդ պարտաստի արտադրանքը, երևի թե սրան է հիմնված այդ քայլը, սակայն սա որոշակի խնդիրներ է առաջացնում եւ մտահոգություններ։ Տիկին Դորհամաջան, ձեզ ինչպես է Նյու Յորքից, Երևանից Երևում մեր տնտեսությունը հաշվի առնելով այն, ինչ պարոն Թավադյանը ներկայացնում։ Շնորհակալություն եւ շատ հետաքրքիր մեկնաբանություն արեցիք։ Ես կասեմ, որպես դրսի ապրող մարդ, որ գալիս եմ Հայաստան, ես տեսնում եմ մեծ փոփոխություններ Հայաստանի տնտեսության մեջ առաջին հերթին և նաև դրամի արժեքի մեջ, և որպես արտասահմանի բնակիչ, երբ որ վերադառնում ես Հայաստան, դա օրինակ ինձ համար շատ հաճելի է տեսնել, որ տնտեսությունը իմ կարծիքով աճում է։ Եվ ճիշտ է, ձեր մեկնաբանությունից ելնելով, մենք շատ աշխատանք ունենք դեռ անելու, բայց դա նաև, you know, դա մենք տեսնում ենք նաև մյուս երկրներում, տնտեսությունը լինում է հետո առաջ լինելու պայմաններով, եւ ես ցանկանայի տեսնել, որպեսզի Հայաստանի տնտեսությունը ավելի արագ տեմպերով աճի, եւ դա կախված է ոչ միայն քաղաքականությունից, ցավոք սրտի, բայց նաեւ կախված է հենց անձերից, եւ Հայաստանի այդ համառարարչի 10 մեծ վարկ մուծող կամպանիաներից։ Տեսեք, բայց մեր կողմից էլ մենք տեսնում ենք, որ եթե արտադրություն էլ ունենք, ամենաբարձր տեխնոլոգիականը դա սիգարետն է, հա, աշխարհի առնելով առաջին տասնյակը, մի քիչ ինչ-որ բան ենք վերարտահանում, հումք, ընդ որում
առաջնային, այսպես ինչ որ մշակում էլ չի արվում, չէ՞, որ գետինը քանդում ենք, լստում ծախում ենք կոպիտաս։ Այո։ Չէ։ Այս ֆոնի վրա հա քանակներն աճում են, բայց մենք ինդուստրիալիզացիա չենք տեսնում, մենք չենք տեսնում արտադրողականության աճի հետ կապված որևէ պարամետրը, որ ասենք շատ լավ է, հա, գյուղատնտեսության հետ կապված առանձնապես էլի բան չենք տեսնում, մենք տեսնում ենք, որ եվրոպական ստանդարտների ներդրման հարցում որևէ շոշափելի առաջընթաց չէ, չկա, միայն խոսակցություն, սա էքստենսիվ տնտեսություն է, որը աճում է ինչ-ինչ կոնյունկտուրային, այսպես համընթաց քամիների բերումը։ Բայց միգուցե որ ասում են տեխնոլոգիայի սեկտորն այստեղ ավելի շատ զարգանում, IT սեկտորը շատ ավելի զարգանում է, դուք իմ կարծիքով համամիտ կլինեք, որ Հայաստանում շատ մեծ ներդրումներ են կատարվում այդ ուղղությամբ, որպեսզի IT սեկտորը ավելի շատ զարգանա եւ դա էլ կօգնի տնտեսությանը։ Ես լսել եմ, որ IT սեկտորի զարգացումը այսպես մի նոր լիցք ստացավ 22 թվականին, երբ Ռուսաստանը պատերազմ սկսեց ընդդեմ Ուկրաինայի եւ Ռուսաստանից մեծ ներգաղ թեղավ այստեղ, սակայն մեր բանկային քաղաքականության բերումով մեկ էլ դա սկսեց դառնալ ոչ ձեռնտու, ինչ որ շատ առաջ չեն գնում եւ սկայուն կուրսը դրամի, ինչպես Տիկին Դորամաջանն է ասում, նաեւ ազդում է այդ ոլորտի վրա ոչ այդքան բարենպաստ։ Կատ է այդպիսի բան, նշեմ, որ 22 թվականի որոշակի փոփոխություններ տեղի ունեցան IT սեկտորում, եթե չեմ սխալվում, մեր ընդհանուր արտահանման եթե վերցնենք 20-ից 5-ը, ապա մոտ մի 5%-ն է կազմում ընդհանուր արտահանման եւ ծառայությունների, եւ որը զգալի է եւ վերջին շրջանում բավականին աճ արտանագրել, սակայն եթե վերցնենք 20 թվականը, այն ընթացքում բավականին մեծ քանակությամբ Ռուսաստանից IT մասնագետներ եղան, քանի որ այն ժամանակ Swift-ը փակվեց Ռուսաստանում եւ իրանք ստիպված այլ ընտրանքային ուղղություններ գտան, եւ մեծ մասը հայտնվեց Հայաստանի Հանրապետությունում։ Ռուսաստանից Adobe-ին տեղափոխվեց Հայաստան, այլ խոշոր կազմակերպություններ տեղափոխվեցին Հայաստան, սակայն զուգահեռ դրան հետ մեկտեղ այդ ընթացքում դրամա կտրուկ արժը որվում էր, այն ընթացքում 550 էր, եթե չեմ սխալվում, 2022 թվականին դարավ 480, որը խփեց բավական արդեն իսկ Հայաստանում գտնվող IT կազմակերպություններին, եւ շատ IT կազմակերպություններ այդ ընթացքում փակվեցին, սակայն քանի որ Ռուսաստանից մեծ քանակությամբ ներհոս սկսվեց, դա փակեց եւ IT ընդհանուր IT կազմակերպությունների քանակը եւ աշխատավարձը աճեց։ Հիմա ինչ ենք տեսնում, այն ոսկը, որը այս պահին եկել էր 22 թվականին Ռուսաստանի դաշնություն, արտահոսում է շատ պատճառներով։ Բացի նրանից, որ բանկային խնդիրներ ունեն Հայաստանի Հանրապետությունում որոշակի, կան նաեւ հարկաբյուջետային խնդիրներ, այսինքն օրենսդրական խնդիրներ։ Օրինակի համար Վրաստանում շատ ավելի հեշտ է եւ մատչելի հարկեր վճարելու տեսանկյունից IT կազմակերպություն բացել, բացի դրանից 2022 թվականի ամռանից մինչև 23 թվականի ամռը, այս ժամանակահատվածում մեր տարածաշրջանում Հայաստանը ըստ Նուրնբերգի տվյալների ամենաթանկ քաղաքն է, այսինքն ստեղ IT կազմակերպությունների IT մարդկանց ավելի թանկ է ապրել, քան նույնիսկ Մոսկվայում, որը որոշակի եւ այս պատճառներով ներելով 23 թվականի աշնանից արդեն գունունգում է արտահոսք IT կազմակերպությունների եւ IT մասնագետների։ Դուք շատ հետաքրքիր բան նշեցիք, Վրաստանին եք համեմատում Հայաստանը, եւ ես միշտ մտածում եի, շատ մի կարեւոր հարկային տարբերություն կա Հայաստանի եւ Վրաստանի մեջ, որը այսպես եմ ես կարող բացատրել, Վրաստանը իմ կարծիքով, որ Վրաստանի Հանրապետությունը կամ government-ը ցանկանում է, որպեսզի ավելի շատ արտասահմանցիներ ապրեն իրենց երկրում, եւ դրա պատճառով իրենց օրենքը այնպես է ստեղծված, որ արտասահմանի բնակիչը կամ citizen-ը, ով որ ապրում է Վրաստանում, իրենք միայն պետք է պիտի մուծեն հարկեր
իրենց եկամուտը, որը որ ստեղծվել է Վրաստանում, բայց ոչ եկամուտ, որը արտասահմանում է։ Համեմատենք դա Հայաստանի հետ, լրիվ ուրիշ տեսակ է Հայաստանի օրենքը այդ կողմից, եթե արտասահմանյան բնակիչ կամ citizen քաղաքացին գալիս է, որոշում է գալ եւ բիզնես բացել կամ աշխատել է Հայաստանում, եւ եթե իրենք մնացին Հայաստանում 6 ամսից ավել, նա հիմա այս դեպքում այս դեպքում իրենք ոչ միայն մտում են հարկեր, որ իրենք ստացել են, աշխատել են Հայաստանում, բայց նաև ամբողջ իրենց հարկերը Հայաստանից դուրս, համաշխարային իրենց եկամուտի վրա իրենք պիտի հարկմուծեն։ Ես դա համարում եմ շատ զարմանալի, որովհետև քանի տարի այս օրենքը երկար ժամանակ է, որ այս տարբերությունը կա երկու երկրների մեջ, և ինձ համար շատ ցավալի է, որովհետև ես կցանկանայի տեսնել այդ բոլոր արտասահմանյան ընկերությունները գային Հայաստան, ինչպես որ դուք նշեցիք, շատ ավելի հեշտ է Վրաստանում IT կամպանիա բացելը, քան Հայաստանում։ Շատ կցանկանայի տեսնել, որ Հայաստանում ավելի արագորեն այս ամեն ինչը փոփոխվի և ստանդարտները նման դառնան, նման Եվրոպայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների դրսի ստանդարտների նման։ Իդեպ նշեմ, որ հարկային արտոնությունները IT կազմակերպությունները արդեն ավարտվում են, առաջին փուլը ավարտվել է 2023 թվականի վերջին, երկրորդ փուլը, որը թույլ է տալիս ավելի շատ եկամուտ, ավելի քիչ եկամուտ արկտել, 20%-ի տեղը 10%, այս տարվա վերջին ավարտվում, որը էլի մտահոգի չէ։ Ասում են, որ մեր մոտ դա առաջնահերթություն է, ես այն ու մնաց։ Ինչով է առաջնահերթություն, եթե վերաբերմունքը սա է։ Դե շատ բաներին այդպես կա, բայց ես ընդհանրապես ընդգծում եմ խնդիրները, բացի այդ դրանից նաև խնդիր է այն, ոչ միայն IT տեխնոլոգիաների տեսանկյունից, տեսակ ես ասացի, որ 22 թվականին դրամը արժեզրկվեց, արժևորվեց, որը խփեց արդեն իսկ գտնվող Հայաստանում տեղակայված կազմակերպությունները։ Նույնն էլ տեղի ունեցավ ամռանը 24 թվականի, երբ դրամը 405 դրամից, $1 հավասարի 405 դրամից իջավ եւ մինչեւ 385, որը նույնպես IT կազմակերպություններին հարված արել։ Եվս մի փուլ հարված, հարված բացի դրանից արտահանողներին հարված եւ իրական արտահանողներին հարված, առանց արտահանող։ Եվ մեր տուրիստական ոլորտին հարված, որովհետեւ այն IT կազմակերպությունը, այն տուրիստը, որ առաջ գալիս էր $1000 իր հետ բերում կամ $1000 էր ստանում, ինքը մատնում էր 480,000 դրամեր, դրանով ծախսում Հայաստանի Հանրապետություն։ Հիմա $1000-ը բերում է, 385,000 է ծախսում, այսինքն որոշակի կրճատում կա։ Ես դա կարող եմ ձեզ հետ շատ համաձայնվել, որովհետև ես ինքս էլ, որ գալիս եմ Նյու Յորքից, ես տեսնում եմ այդ մեծ տարբերությունը, քանի որ դոլարը արժեքը զրկվում է եւ դրամի արժևորվում է, ծիծաղալին այն է, անեկդոտը նա է, որ հիմա դու կարող ես Նյու Յորքում ավելի Էժանին, ոնց են ասում հայերեն, չգիտեմ, բայց մաչելի, ավելի մաչելի գնով թե խմել, թե կոֆե խմել, քան Երևանում, Երևանի կենտրոնական, ասենք, շրջակայքում, որը շատ հետաքրքիր երևույթ է։ Եվ ես հիշում եմ տարիներ առաջ, դա լրիվ, լրիվ մակարդակները տարբերությունը շատ ավելի մեծ էր, բայց իմ կարծիքով մի կողմից դա լավ է, մի կողմից եւ մի կողմից էլ դե պարզ է, որ շատ վատ հանգամանքներ էլ կան դրա մեջ, բայց նաեւ լավ հանգամանքներ կան դրա մեջ։ Այս ամենի ֆոնին իհարկե նաեւ թռել են վեր անշարժ գույքի շուկայում գները, հա, թե վարձակալությունը, թե հենց ինքը, ասենք, տուն, տարածք և այլը, ու տեսնում ենք, հա, շինարարություն կա, բայց գները չի ընկնում։ Մենք նման երևույթի հետ գործ ունեցանք 2007-2008 թվականին, երբ էլ Կովկասյան վագր, էլ չգիտեմ ինչ ասեք, ինչ տերմիններով ասեք, հայկական տնտեսության բարեմասնությունները չէին փորձում ներկայացնել, տեղի ունենում 2008 թվականի ճգնաժամ, փուչիկը պայթում է եւ Հայաստանը դառնում է ռեկորդսմեն երկիր ՀՆԱ-ի
GDP-ի, հա, անկման աստիճանով 14%-ի անկում, որովհետև տակը բան չկար։ Հիմա հարց։ Մենք ունենք տնտեսություն, թե չունենք տնտեսություն, այն իմաստով, որ սա որքանով է ոչ փուչիկ, հա, այսպես ասենք, եւ որքան ամրության պաշար ունի իր մեջ, որ ասենք ինչ որ երբ կոնյունկտուրան վատթարանա, մի հատ էլ 14%-ով անկում չապրենք։ Ձեր գնահատականը։ Դե ես Հայաստանի տնտեսությանը շատ մտերիմ չեմ, ես չեմ կարող, ասենք, տեխնիկապես իմ կարծիքը հայտնել, բայց ես կասեի, որ ինչը որ ես նկատում եմ ու տեսնում եմ մարդկանց վերաբերմունքը անշարժ գույքին, որովհետև իմ կարծիքով Հայաստանում երևի սովորական անձերը չեն կարծում, որ անշարժ գույքը կարող է նաև իջնել եւ գները կարող են իջնել։ Եվ այդ 2008 թվի փուչիկը, չգիտեմ, երևի հիշողությունները մարդկանց կարճ են ու դա չեն հիշում, որովհետև տեսնում եմ, որ շատերը աշխատում են ամեն գնով այդ անշարժ գույքը ձեռք բերել։ Համեմատած արտասահմանյան երկրների հետ ես կասեի, որ պիտի հիշենք, որ անշարժ գույքերը իրենց պատմական, եթե նայենք իրենց պատմական տվյալներով, տվել են այն տեսակի rate of return, այն տեսակի վերադարձ, որը որ, ինչպես, եկամտից վերադարձ, որը որ կասեի համեմատ է եւ մի քիչ էլ ավելի քիչ, քանց եթե դու ներդրումներ աներ բաժնատոմսերի մեջ կամ ստակերին, ինչպես են ասում հայերեն, բարտատոմսերի, չէ՞, արժեթղթերի մեջ։ Ուզում եմ ասեմ, պիտի մենք բոլորս էլ հիշենք, որ էկոնոմիան եւ տնտեսությունները, եւ թե դա կլինի անշարժ գույքի հետ կապված, թե ուրիշ մասնակցողների հետ կապված, ամեն ինչը սիկլիկալ են, այսինքն նրան գնում են սիկլիկ են եւ պիտի նախապատրաստված լինենք, եւ ամենաառաջին ձևով նախապատրաստվելը դայվերսիֆիկացիա անելն է, ներքին դայվերսիֆիկացիան, որ մարդկանց ներդրումները միայն չգնա անշարժ գույք եւ փուչիկի չվերածվի, հետո ասենք պայթելու սպառնալ։ Բայց եկեք հիշենք, ինչու փուչիկի վերածվեց։ Եվ դա մի քիչ է, որ ճիշտ մտածենք, Հայաստանի մեղքն էլ չէր այդքան, դա ավելի շատ եկավ Միացյալ Նահանգներից, այդ փուչիկի այդ process-ը, չէ՞, սկսվեց Միացյալ Նահանգներում, հետո այսպես ասած տարածվեց ամբողջ աշխարհում։ Երկու հենց անշարժ գույքի մեծ ընկերություններ էին, որ պայթեցին ու դա բերեց արդեն շղթայական ռեակցիա։ Ես կարող եմ ձեզ հետաքրիր օրինակ բերել, որպես ֆինանսական խորհրդատու ես ունեի կլիենտներ, ովքեր եկել էին իմ օֆիս, եւ իրենք շատ ուրախ պարտանալով ասում են, որ իրենք գնացել են իրենց mortgage broker-ի մոտ, այսինքն այն մասնագետի մոտ, ովքեր իրենց օգնելու են, որպես իրենք վարկ վերցնեն տուն առնելու համար, եւ իրենք ինձ հպարտորեն ասում են, որ իրենց mortgage broker-ը իրենց ասել է, որ իրենք կարող են 1 միլիոն դոլար պարտք վերցնել տուն առնելու համար, եւ ես, քանի որ իրենց ճանաչում եի մեն երկար տարիներ, ես ապշած նայում եմ իրենց, եւ ես իմ հարցն այն էր, որ բայց դուք you cannot afford it, այսինքն ճիշտ է, բանկի աշխատողն ասում է, դուք կարող եք 1 միլիոն դոլար փող վարկով վերցնել, բայց դա, ոնց որ ասած, ձեզ կսպանի, ձեր տնտեսությունը, ձեր անձնական ընտանիքի տնտեսությունը կսպանի։ Եվ ուրախ եմ, որ իրենք այդ հիմար քայլին չգնացին, բայց դա օրինակ է ցույց տալիս, թե ինչպես այդ փուչիկը ստեղծվեց եւ ինչպես այդ փուչիկը պայթեց, որովհետեւ բանկերը իրենց մակարդակները շատ էին ցածրացրել, ուշադրություն չէին դարձնում իրենց հաճախորդների կարողություններին, թե կարող են այդ պարտքերը ստան, թե չտան, եւ դրա դե շատ տարբեր ուրիշ հանգամանքներ էլ կային պարզա, բայց մարդիկ վերցնում էին հարկեր, որոնք իրենք չպիտի վերցնեին առաջին հերթին, եւ չէին էլ կարող վերադարձնել այդ հարկերը, վարկերը։ Հա, ես ասում եմ, որ հետաքրքիր զուգահեռներ անցկացրեցի 2000
7 թվականից, 2002-ից 2007 շրջանին եւ այժմի հետ որոշակի բաներ կան, բայց մինչեւ դրան ասելը, ասեմ, որ պետությունը կառավարում է փողերի խոսքը, նաեւ դրամավարական իհարկե բյուջետային քաղաքականության եւ այս պահին կան արտոնություններ եկամտահարկի վերադարձի բազմաբնակարան շենքերի, որը խթանում է Հայաստանի Հանրապետության ինչքան գումարներ կան, որ գումարները գնան դեպի այդ ոլորտ։ Այո։ Հիմա ինչ զուգահեռներ կան 2002-ից 2007 թվականի շրջանում եւ այժմ։ Այն ժամանակ հատվածում տնտեսական աճը մի քանի տարի, 5 տարի երկնիշեր 12% էր միջինը, բավականին բարձր, որով հպարտանում են կոկարտյան վագր եւ այլն, բայց իրականությունը այն է, որ տեսանք, որ ացենցալ գործիքներով բավականին մեծ քանակությամբ փողեր մտան Հայաստանի Հանրապետությունն, այն Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ Ռուսաստանից, որը հիմնականում գնաց շինարարություն եւ ապահովեց տնտեսական աճ, բայց 2008 թվականից հետո պարզ դարձավ, որ իրականում այդ դրամանակատացում մեր տնտեսությունը ապահովում էր 2% տնտեսական աճը, իրականը 10%-ը դա դրսից եկած գումարներն էր, նույնն այժմ է որոշակիորեն, որովհետեւ մեր մոտ 2022 թվականին մենք ունեցել ենք 12.6% տնտեսական աճ, որի մեծ մասը ապահովվել է Ռուսաստանից, այնպես որ սանկցիաներ կիրառվեցին Ռուսաստանի դեմ, եւ Ռուսաստանը քանվեց, բավականին մեծ միջոցներ դուրս եկան, կապիտալ դուրս եկավ Ռուսաստանից, մի մասը հայտնվեց Հայաստանի Հանրապետություն, ինչպես նաեւ մի մարդիկ եկան Հայաստանի Հանրապետություն, ինչպես նաեւ մեր արտանում եւ հերարտանում մեծացավ Ռուսաստանի աշխարհը, եւ այդ ամենը բերեց տնտեսական աճի, եւ ես կասեի, I'll argue that բանը մեր տնտեսության իրականում 10-22 թվականին 2%-ն էր մեր տնտեսության ներքին արդյունքը, մոտ 2%-ը դա վերականգնողական աճն էր COVID-ից հետո, մոտ 8%-ը դա Ռուսաստանից եկած կապիտալն էր, 23 թվականին մենք ունեցանք 8-7% տնտեսական աճ, որից էլի կասեմ մոտավորապես 2%-ային կետը դա մեր ներքին արդյունքն էր, մոտ 4%-ը դա այդ կապիտալի հետքներ, որտեղ կապիտալի ներհոսքը արդեն դադարել էր եւ ալիքը, որ բարձրացավ կամաց-կամաց իջնում էր, մնացած 2%-ը վերջին 2 ամիսներին ապահովված ոսկու մեծ քանակությամբ ներհոսքներ, որը եկավ Ռուսաստանի Դաշնությունից եւ գնաց այլ պետություններ, այստեղ միլիարդավոր դոլարների մասն ենք խոսքը գնում, եւ շարունակվեց մինչեւ 2024 թվականի մայիս, եւ ապահովվեց նաեւ 24 թվականի տնտեսական աճը, որտեղ կապիտալի ներհոսք չկար, եւ արդեն դա դարել է այդ ներհոսքը, որը մտահոգություններ է առաջացնում, որտեղ արդեն տնտեսության արտաքին խտան չկա, որը կարող է ապահովել 7% նշված տնտեսական աճը։ Հիմա մեր տնտեսությունը գնահատում են նաև միջազգային վարկանշային կազմակերպություններ, օրինակ Fitch-ը, որի զեկույցում ենք օրերս ծանոթացանք, ինչ է իրենից ներկայացնում այդ գնահատականը այս դրությամբ, երբ մենք լսում ենք, որ Հայաստանի վարկանիշը թողնվել է նույնը, ընդ որում կայուն կանխատեսմամբ, հա՞, ձեզ ինչ է ասում սա, եւ դուք մեզ ինչ կասեք, մեզ ասենք ոչ տնտեսագետներից, ոչ ֆինանսիստ քաղաքացին։ Ես համաձայն եմ իմ կոլեգայի հետ, որովհետեւ ինչպես ասած, թվերը մի քիչ ավելի փուչիկացնում են եւ իրականությունը շատ տարբեր է, քան ինչ որ մենք ցուցադրում ենք, իրական տնտեսությունը ավելի քիչ է բարձրանում օրգանիկ ձևով, եւ մեծամասնությունը, որ տնտեսությունը աճ է ունեցել, գալիս է այն ամեն համգամանքներից, որ մեր կոլեգան նոր բացատրեց, եւ Fitch-ը իրեն կարծիքով ինչ որ իրենք հայտնել են, ունի նմանապես մեկնաբանություն, երևի կասեն այդ բառը, ես չգիտեմ, մեկնաբանություն, ինչ կարծիք եք դուք։ Դե ընդհանուր առմամբ միջազգային կազմակերպությունները հենց որ ՀՆԱ-ի կանխատեսում են տալիս, իրանք հիմնվում են երկարաժամկետ միջինի վրա, այսինքն իրանք, քանի որ շատ տատանողական է volatile
այդ տնտեսությունները եւ դժվար է կանխատեսել ԱՀՄԿ-ը շատ է շատ դեպքերում այդ կանխատեսումները չեն իրականանում եւ իրանք ձգտում են երկարաժամկետ միջին ընտալը այսինքն եթե նայենք միջազգային կանխատեսում միջազգային վարկանիշունիցով կազմակերպությունը կամ միջազգային ցանկացած պետության կանխատեսումը Հայաստանի Հանրապետության իրանք կանխատեսում են որ 26 թվականից հետո մեր գնաճը լինելու 4% կայուն միջին ինչի համար որտեղ մեր երկարաժամկետ միջինը դա եղել կանխատեսում են որ մեր հնայաճը լինելու է 4.5% ինչի որտեղ մեր երկարաժամկետ կայանը դա է լինելու ճիշտ է իրանք դեռևս կանխատեսում են որ որոշակի աճ ենք ունենալու 5% 5.5% մինչև երկարաժամկետ միջինին վերադառնալ regression to the mean բայց տեսնենք Եկին դողոմը ջան տեսեք մեր արտաքին պարտքը հասել է 12 միլիարդ դոլարի Թե ինչ է նշանակում, եթե պետության պարտքը գալիս է եւ բոլոր խելամիտ սահմաններն անցնում է, մենք դա տեսանք Հունաստանի օրինակով, հա, որ պետության ամբողջ եվրամիությունով եկան, հա, ուղղակի այդ ամեն ինչը սանացիայի ենթարկեցին, հա, որ երկիրը կարողանա հետագայում բանում։ Դե հիմա տեսեք, Հայաստանում այս աճի հետ մեկտեղ էլ որ դրսից է լավ փող է գալիս, բայց պարտքն է հետը աճում։ Ես ստան տեսա գետ չեմ որ գնահատեմ թե ինչ այսպես չոր մնացորդում, հա, ինչ օգուտ է դա թողնում, բայց տպավորությունն եմ գուցե եւ սխալ ինձ ուղղեք, որ դա այդքան էլ ինչ-որ շատ բան չի փոխում, բայց պարտքը մեծանում է։ Որոնք բացարձակ թվով, չնայած մեր հնան մեծացել է եւ տոկոսը պարտքի հնայի նկատմամբ շատ չի մեծանում, բայց ես չգիտեմ, եթե այդ հարաբերակցությունը փոխվի, թիվը գնալով մեծանում, ով դա լավ բան չի։ Դա կախված է մեր Հայաստանի Հանրապետության կառավարությունից, այո, որտեղ կառավարությունն է որոշում, եթե պարտք պիտի շատանա այդ կամ չէ։ Բայց նաև մի հանգամանքի մասն էլ կուզենայի խոսենք, որ Հայաստանում հարկ մուծելը անձերի համար շատ անսովոր երևույթ է։ Շատ են անձերը սովոր չեն հարկ մուծելու, չեն ցանկանում հարկ մուծեն, շատ ամեն ձևով ցանկանում են շրջանցեն այդ հարկ մուծելը։ Եվ ես իմ ովքեր որ ում հետ որ ես եմ շփվում, ես իրենց միշտ հիշեցնում եմ, որ ամբողջ աշխարհում հարկ մուծելը շատ նորմալ երևույթ է։ Տարբերակ չկա եւ ես հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում պիտի մարդիկ արդեն սկսեն բան անել հարկերի համար ինչ-որ լրացումներ անել, դեկլարացիաներ։ Ահա, որովհետեւ Միացյալ Նահանգներում մենք ասում ենք filing your tax return, եւ again շատ նորմալ երևույթ է դա, եւ ես ուրախ եմ, որովհետեւ իմ կարծիքով եթե ժողովուրդը արդեն այդ culture-ը փոխվի, որ իրենք հասկանան, որ հարկ մուծելը մեր հանրապետության համար կարևոր է եւ առողջարար է, իմ կարծիքով դա էլ կօգնի, հույսով եմ, որ պարտքն էլ ըստ դրա կքչանա, քանի որ պետությունը կհավաքի ավելի շատ հարկեր, եւ հույսով եմ դա մի փոքրիկ պոզիտիվ բան կունենա այդ մեծ պարտքը փոքրացնելու դեպ։ Համարցեք, որը թողոդ։ Սա նույնպես բարդ թեմա է, այսինքն երկու կողմանի նշեմ, որ դրական կողմը առաջին հերթին նշեմ, նոր բացասականներին ասեմ, դրականն այն է, որ 2016-17 թվականներին ընդհանուր պետական պարտքի մեջ ներքին պարտքը կազմում էր մոտ 10%-ը։ Այս պահին ներքին պետական ընդհանուր պետական պարտքի մեջ ներքին պարտքը 50%-ից ավելի է, որը դրական է, եւ մոտ 49%-ը դրամով է պարտքը, որը հեջավորում է կամ ինչ-որ չափով չեզոքացնում է արտաքին շոկերի հնարավոր ազդեցությունը, որովհետեւ եթե փոխարժեքը զգալի փոփոխություն ունենա, եթե 10% լիներ պետական պարտքը, դա ավելի մեծ հարված կունենար ընդհանուր տնտեսության վրա, եւ ավելի ճիշտ է, որ այս շարունակվի։ Հիմա բացասականին անդրադառնամ ես։
նշեմ, որ մեր ֆինանսների նախարարությունը ձգտում է միշտ 50% պետական պարտքնա հարաբերությունը 50% սահմանափակումին պահելը։ Ըստ ԵԱՏՄ համաձայնագրի նույնպես այնտեղ նշվում է, որ ԵԱՏՄ պետությունը 50%-ը չպիտի անցնի։ Ըստ մեր օրենքի, եթե 60%-ը անցավ, ֆինանսների նախարարությունը պետք է քայլեր ձեռնարկի ծախսերը կրճատելու, պետական ծախսերը կրճատելու։ Օրենքի պահանջն է։ Օրենքի պահանջն է, այո, ստեղ ինչ մտահոգ ու ի դեպ նշեմ, որ 2016 թվականից մինչև 2022 թվականը 50%-ը անցել ենք, նույնիսկ 21 թվականի առաջին երամսյակում 68%-ին էինք հասել, որովհետև 20 թվականին COVID-ը, 20 թվականի պատերազմներ եւ այն ստիպած բարձրացրեցինք պարտվելով արտակին, սակայն փոխարժեքը մեզ, այսպես ասած, տեսեք, փոխարժեքը մի կողմից արժևորումը, ու դեպ նշեմ, որ հայկական արժույթը փոխարկել արժույթների մեջ ամենաարժևորված անն է 2020 թվականից սկսած, 2022 թվականից սկսած, դրա համար է արտասահմանցիների համար ստեղորեցոր հանգանում, այսպես ասած։ Դա բերեց նրան, որ դոլարը էժանացավ մեր համար։ Ճիշտ է, բերեց նրան, որ ծառայությունների արտահանումը, ընդհանուր արտահանումը, IT ծառայությունների արտահանումը տուրիստական թանգանում են, բայց դոլարը էժանացավ, որը բերեց նրան, որ պետական պարտքի սպասարկումը էժանացավ, բերեց նրան, որ դոլարը մեր համար էժանացավ, այսինքն պետությանը, կառավարության ինչ-որ չափով դա օգուտ էր։ Հա, բերեց նրան, որ մեր հնայի ցուցանիշները աճեցին, էլ ինչ-որ չափով կարելի ասել արհեստականներ, որովհետև արժեզրկման արժևորման պարագայում դրամի այլ ցուցանիշներ կարող են չփոփոխվել, մեկ շնչին ընկնող հնայի աճը դոլարական բարաճում է, ուրիշ ոչ մի այլ հավասար պայմաններում։ Սակայն այստեղ խնդիրներ կան, որովհետև նշեցի, որ այս պահին առաջին 50%-ը անցել է արդեն, վերջին տվյալները 50%-ը անցել է։ Եթե մենք չկարողանանք ապահովել 7% տնտեսական աճը, որը բյուջեի օրենքով նշված է, ապա մենք ստիպված կծախսենք պահուստային ֆոնդերը, դրանից հետո էլ ստիպված կմեծացնենք պետական պարտքը։ Եթե համաշխարհային ճգնաժամ լինի, պետական պարտքը նորից կմեծանա, եթե փոխարժեքը փոխվի, պետական պարտքը կմեծանա, այսինքն ամենաամրացած արժույթ ունենք դրամը, որը խփում է արտահանողին, սակայն եթե հանկարծակի արժը զրկվի, որ լավ է արտահանողի համար, դառնա 400, ենթադրենք 20 դրամ, 1 դոլար, ապա մեր պետական պարտքը միանգամից կաճի 55-60%։ Իսկ Fitch-ի այս գնահատական ո՞նց է վերաբերվում եւ ո՞նց է գնահատում կոնկրետ որ գնահատականը, որ մեր վարկանիչը թողել է նույնը, նաև ինչպես ասացի, այդ գնահատականները կապված աշխարհակաղակական ռիսկերի, հա, Ռուսաստանի հետ հարաբերությունների եւ այլն։ Ես ընդհանուր վերջ դրական եմ համարում, որովհետեւ աշխատանքի տեղ ունենք, որպեսզի մեր վարկանիչը բարձրացնենք, սակայն այդ վարկանիշի բարձրացումը թույլ է տալիս ընդհանուր պետական պարտքը ավելի հեշտ սպասարկել։ Այս տեսանկյունից, այսինքն մենք ներխուժ մեր ներքին խնդիրները եթե կարողանանք լուծել, արդեն առանց արտաքին գնահատականների ուշադրություն դարձնել, այդ վարկանիշները ինքնուրույն բարձրանում են, այսինքն ինքնանպատակ չպիտի լինեն։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ, ապա դա քաղաքական հարց է, որին ես չեմ ուզում անդրադառնալ։ Տեսեք, Տորոմոջան, տեսեք, այնուամենայնիվ իմ ոչ տնտեսագետից համոզմամբ մեր նման զարգացող երկրների համար առանցքային նշանակություն ունեն արտասահմանյան ներդրումները։ Այստեղ մենք ոնց որ թե խնդիր ունենք։ Ձեր գնահատականը, որքան որ դուք գիտեք Հայաստանի տնտեսությունը, դրական կողմերն էլ, բացասական կողմերն էլ, այնուամենայնիվ ինչ չի արվում մեզ մոտ այդ ներդրումների ծավալը մեծացնելու համար։ Շատ հետաքրքիր հարց է դա։ Դուք որտեղ մի հարց արդեն այս հարկային ռեժիմի հետ կապված արդեն նշեցիք, որը կարծում եմ չափազանց կարևոր է։ Չէ, շատ հետաքրքիր հարց է կա առաջարկում, որովհետև իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը պիտի ավելի շատ մեծ PR անի Հայաստանի համար, որովհետև մանավանդ այլ այզգ մարդիկ, ովքեր որ Հայաստանին ծանոթ չեն,
Օրինակ, այս վերջերս ես հրավիրել էի ֆրանսիացի իմ կոլեգաներից մեկին, ով եկավ Հայաստան այցելության եւ ասում էր, ես նույնիսկ չգիտեի Հայաստանը որտեղ է, որ շատ ցավալի է իհարկե, ցած-ցած չափազանցություն է, բայց ինչ եմ ուզում ասեմ, ցավոք սրտի հեռվից հեռու ամեն ինչ ավելի վատ է թվում։ Հեռվից հեռու մանավանդ այլ ազգիների համար, ես չեմ խոսում հայեր, ովքեր ապրում են արտասահման, խոսում ոչ հայերի մասին, ամեն ինչ թվում է ավելի վտանգավոր։ Իրենք կարծում են պատերազմի պատճառով մենք այդ ավելի շատ վնասներ ունենք կամ ավելի ռիսկային բաներ կան Հայաստանում ապրելու համար կամ ներդրումներ անելու համար։ Եվ իմ կարծիքով այս հանգամանքը մեղմացնելու ամենակարևոր տեսանկյուններից մեկը այն է, որպեսզի մենք ավելի շատ PR-ով եւ ավելի գեղեցիկ ձևով կարողանանք ներկայացնել իրականությունը եւ դրանցից մեկը հենց տուրիստական ոլորտն է։ Մենք պետք է ավելի մեծ ջանք փորձենք անել, որպեսզի մարդիկ կան տեսնեն իրենց աչքերով, որովհետեւ հեռվից հեռու ամեն ինչ ավելի վատ է երևում, ավելի սուր է երևում եւ իրականությունը չեն տեսնում, չեն հասկանում։ Ներդրումային պայմանները բավարար աստիճանի լավն են, որ մարդիկ փողով գան եւ ինչ որ գործարան բացեն, արտադրություն բացեն, հա, որովհետեւ մենք տեսնում ենք այդ հարկատուների ցուցակից էլ, որ այսպես ասենք ինդուստրիայի տեսակարարկշիռը շատ մեծ չէ։ Ճիշտ է, որ ասեմ, Հայաստանին ես չէի համարի ամենա լավ որ հետաքրքիր ներդրումային երկրներից մեկը, որովհետև ուրիշ տարբեր երկրներ կան, որ ավելի ձգող են այդ առումով, որոնցից մեկը Վրաստանն է, ինչպես որ ես մենք խոսեցին։ Ցո ներդրումային պայմաններով կասեի Հայաստանը դեռ շատ աշխատանք ունի անելու, որպեսզի հասնի ավելի բարձր մակարդակի։ Ինչ անի։ Ինչ անի։ Եվ ինչը չի անում, որ օրինակ օրենքները պետք է ավելի հեշտանան, պետք է ավելի սիմպլ դառնան, բիզնես բացելը, բիզնես կառավարելը ավելի հեշտ պետք է լինի, ավելի թափանցիկ պիտի լինի։ Դա կլիներ մեկը։ Իմ կարծիքով դա ամենակարևոր հանգամանքն է։ Պարոն Թավաձյան, ձեր կարծիքով այդ իմաստով տեսեք, դուք ասում եք, որ այն բուն աճը 2% էր, չէ՞, կազմում, որից հետո նոր է տարբեր հանգամանքների վերումով, ասենք այդ թիվը մեծ է, հանգամանքները կարող են լինել, կարող են մի օր չլինել։ Հիմա այդ մեր ներքին ռեսուրսով, հա, զուտ ներքին ռեսուրսով 2% աճը փոխելու ինչ անելիքներ եք տեսնում, որ պետք է արվի, որ ասենք ներքին ռեսուրսով ի վերջո նշի, որ մենք այնքան զարգացած երկիր ենք, որ էլ զարգանալու տեղ չունենք, էլի։ Ձեր պատկերացրած։ Այո, պետությունը իրականում կառավարում է ֆինանսական ռեսուրսները ներսում, եւ դա հիմնականում երկու գործիքով, որով կարող է կառավարել, դա հարկաբյուջետային քաղաքականությունն է եւ դրամավարկային քաղաքականությունն է։ Հիմա հարկաբյուջետային քաղաքականություն դրա օրենքներն են, օրենքներով։ Դե տեսեք, այս վերջերս երկու հիմնական օրենք կա, որոնցով նրա ֆինանսական հոսքերը կառավարել է։ Դա եկամտահարկի վերադարձը, որը ընդունվել է 15 թվականին, եկամտահարկի վերադարձի օրենքը, նորակառուցների շենքը, որը ստիպել է այնպես անել, ինսենտիվ է արել, որ հիմնական միջոցները, որոնք գալիս են Հայաստանի Հանրապետություն, գնան շինարարություն։ Երկրորդ օրենքը դա եղել է IT ոլորտի խթանման օրենքը, որը նույնպես դուրս է գալիս 24 թվականից, որը նույնպես մեծ խթանում է արել IT ոլորտը։ Հիմա բացի հեշտացումից կարելի է այլ օրենքներ գտնել, այսպես ասած, որոնք խթանելու են դրամական հոսքեր այնտեղ, որտեղ պետք են։ Իմ առաջարկն է հետևյալը, քանի որ Հայաստանի Հանրապետության ներսում աշխատատեղերի մոտ 60% գտնվում են Երևանում,
իսկ մասնավոր աշխատատեղերի մոտ 80% են գտնվում Երևանում։ Մարզեր կան, օրինակ Գեղերքունիքի մարզը, որտեղ պետական աշխատատեղերը երկու անգամ ավելի շատ են, քան մասնավոր աշխատատեղերը։ Կարելի է հետևյալ օրենք ընդունել այն մարզերում, այն տարածքներում, որտեղ պետական աշխատատեղերը շատ ավելի շատ են, քան մասնավորները, որոշակի օրենսդրական խթանումներ տալ, հարկային արտոնություններ տալ այն կազմակերպություններին, եղած թե նոր, որոնք ուզում են իրական արտադրություն անել, արդեն մանրամասները կարելի է որոշել ինչ հիմքի վրա։ Դա այնպես կանի, որպեսզի դրամական հոսքերը գնան այդ ուղղություն, ոչ միայն զարգացնեն արտադրությունը, այլ նաև զարգացնեն արտադրությունը այն վայրերում, որտեղ աշխատուժը էժան է, եւ այն վայրերում Հայաստանի հարավության ներսում, որտեղ ունեն զարգացման կարիք։ Շատ շնորհակալ եմ, չափազանց արժեքավոր ձեր նկատառումները մեր հեռուստադիտողներին ներկայացնելու, կիսվելու համար և իհարկե ձեր կիրակնորյա երեկոյան ժամը նաև մեզ հետ կիսելու համար։ Այս հարցը իհարկե ունի կենսական կարևորություն Հայաստանի համար և դեռ մենք էլի առիթ կունենանք դրանք քննարկելու։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալ։ Այսօր այսքանը, հարգարժան տիկնիկ և պարոնայք, կհանդիպենք արդեն վաղը, բարինան ձեզ։